Այսինքն Նիկոլ Փաշինյանն ուզում ասի, որ Եռաբլուրում ննջող հերոսները օկուպանտներ են։ Պարզ բան եմ ասում։ Նիկոլ Փաշինյանը, եթե ընդունում է, եթե չէ, ընդունելով որ Ադրբեջանը, Արցախն Ադրբեջանա, ընդունելով որ հայ զինվորը գտնվել է Ադրբեջանի տարածքում, փաստացի ասում է, որ Եռաբլուրում ննջող մեր հերոսները ում անուն ուզում եք տվեք, Վազգեն Սարգսյանից մինչև Մոնտե Մելքոնյան։ Բայց երբ որ Ալմատային հղում տվեցին բանակցություններում այդ Պրահայի, արդեն իսկ Հայաստանին որպես օկուպանտ էին ճանաչում։ Բայց արդեն, տեսեք, մենք ի սկզբանե ինքը շատ սխալներ անում, բայց հիմա արդեն ինքը դրա մասին խոսում է։ Հա, մի բան այ որ ինքը ասում է, մենք գալիս ենք ձեր երթերում, ասում ենք ժողովուրդ ջան, սա է նշանակում երկու անգամ 4 բաժանացին գիտես բան, տեսեք հավաստար է որ Նիկոլը մեզ օկուպանտ ասում։ Հիմա ինքը այդ վարժությունը չի անում։ Ինքը ուղիղ ասում է, որ ախպեր ջան, Արցախն եղել է Ադրբեջանի տարածք, Արցախում ով կրվել է օկուպանտը։ Բայց ինչ գործ ունի Շուշիում։ Ես էլ դրա ազգային ժողովի ամբիոնից ինչ գործ ունի։ Դրա համար էլ ես ազգային ժողովի ամբիոնից ասեցի, բայց տղատ ինչ գործ ուներ այնտեղ, դու ինչ գործ ուներ Շուշիում, դու ինքնդ ինչ գործ ուներ Էրատո ջոկատով, դու ինչ գործ ուներ ինագուրացիայի, Հայաստան-Արցախ միջխորհրդարանական հանձնաժողովն ինչ գործ ուներ, ազգային ժողովի նախագահը ու պաշտպանության նախարարը նուրը ձեռները Աղդամնիմ հայրենիքնա ինչ գործ ուներ, դու ինչ գործ ուներ Ստեփանակերտում գոռաս Արցախը Հայաստանը եւ վերջ։